Թեժաշուն, թեժաշուն, կարոնի ինչ մի պակաս եղանակ է թեժացնելու համար։ Մանր մունր տրագիկոմեդիաներ նայելուց հետո հիմա ես իսկական կռիվ եմ նայելու։ Բաղրամյանում համբերության բաժակը լցվել է։ Դրա համար էլ մարդը ստիպված էժան, բայց փոսաշունչ տեքստ կարդաց, ասաց, որ ինքը էլ չի դիմանում առյուծների ոչ պրոֆեսիոնալիզմին, ականուններով խոսեց, ու ոնց որ թե բացահայտեց ինչ անելու, որի ամենամեծ գլխացավանքից ազատվի։ Ու մի տեսակ էլ կարծես ինքնախոստովանական ցուցմունք տվեց, որ մինչև հիմա ամեն ինչ տեսել ու չտեսնելու է տվել։ Գլխավոր առյուծի մասին դեռ տոնով չէին խոսել, ինքն էլ ոչ մեկի խաթրին ոնց որ թե չէր կպել, բայց ժամանակները փոխվել են, եկել են հին ժամանակներ, երբ իրար չեն խնայում։ Ասում է, որ առյուծը ինձ հասանելիք փողերը չի տվել։ Իա, իրոք, բա տեսնես ինչի նոր գլխի ընկար։ Եթե մի քիչ շատ ձեր տնեցիկի հետ շփվես, կհասկանաս, որ իրենք էլ ահագին փող են ինձ բարդք, բայց չէ, այդ փողերը դեռ պետք են գալու։ Հետո ասում է, որ ինքը կրկես չի սիրում, ես լրիվ հակառակն եմ մտածում, ինձ թվում է, որ շատ էլ սիրում ես, որովհետև արդեն բավականին երկար ես քո սարկած կրկեսի մեջ եմ ապրում, որտեղ լիքը անտաղանդաչ պարարներ ու ոչնչացման շեմին գտնվող կենդանատեսակներ կան, որոնք լավ վարժեցված չեն ու հաճախ ինձ հոշոտում են։ Այնպես որ ուրիշ բան պիտի մտածեիր, կրկեսի պահը թույլ էր։ Առյուծների արքայի պատասխանը չուշացավ, ասաց, որ ինձ հետ է միայն խոսում, բայց մեկ է, կեսից էլի շեղվեց Բաղրամյան, չնայած ոչ մեկին չվիրավորեց, բայց հիշեցրեց անցյալի մի քանի մանրամասը, ինձ էլ ասաց, որ պիտի պայքարեմ, որ ինքն իր կյանքի գլխավոր նպատակին հասնի։ Ասում է, որ ես իմ գլխին եկած ամենամեծ չարիքն է, էդ ինձ համար նորություն չէ, ուղղակի մինչև քեզ չկպան չհասկացար։ Լավ, բա հիմա այն խեղճ խնամին ինչ է անելու, ախր ոնց որ թե ամեն ինչ ուզածով էր գնում, իրար ուտել չկար, թեթև կծմծում էին ու վերջ, հիմա ամեն ինչ փոխվել է, հիմա պետք է անխնա հայոյել։ Այս սրանից հատկապես իմ մանր ծառաներն ու ավելի մանր ներկայացուցիչներն են ուրախացել, ոչ չեն հրճվել, դաբրոն տվել են, հիմա ինչ ուզեն կարող են ասել, բայց սրանք էլ իրենց կողքերը նայելու խնդիր ունեն։ Ափսոս, որ ես ամեն ինչում ես թամաշանողի դերում եմ միայն, իրենք կկրվեն, իմ անունից իրար ինչ ասես կասեն, բայց ես դրանից օգուտ չեմ ունենա, իմ դարդերը չեն պակաս, եթե իհարկե չավելանան։